Օսմանյան կայսրությունը եւ մարդկային ինքնությունը, երաժշտական սինոպսիս, արևմուտքի եւ արևելքի խաչմերուկներում։ Այս վերնագիրն էր կրում թուրք դաշնակահարուհի Այսեթ Հասպինարի դոկտորական թեզը, որտեղ նա անդրադառնում է Օսմանյան կայսրության ժամանակ հայ կոմպոզիտորների ստեղծագործություններին որպես համաշխարհային երաժշտության արժեքներ։ Սակայն ոչ միայն որպես դոկտորական թեզ, այլ նաև որպես կատարող դաշնակահարուհի, նա իր համերգներում ընդգրկում է Թուրքիայում ծնված հայ կոմպոզիտորների՝ Կոմիտասի, Տիգրան Չուխաջյանի, Ռոման Օսմելիքյանի, Էդգար Մանանսի, Գուրգեն Ալենշահի գործերը։ I discovered these composers that they were living in Ottoman Empire, that they had Armenian background, they're Armenians. Ես բացահայտեցի հայ կոմպոզիտորներին, որոնք ապրել են Թուրքիայում Օսմանյան կայսրության ժամանակ։ Ես կարծում եմ, որ թուրքերը պետք է միայն հպարտանան, որ այդպիսի հանճարներ են ծնվել Թուրքիայում։ Սակայն ցավոք սրտի Թուրքիայի երաժշտական դպրոցներում նույնիսկ դասեր չկան այս կոմպոզիտորների մասին, թեև նրանք մեծ արժեքներ են համաշխարհային երաժշտական արվեստում եւ կարող են միայն պատիվ բերել Թուրքիային։ Այսեթ Հասպինարը միասնաբար ելույթներ է ունենում նաեւ Լոս Անջելոսում ստեղծագործող հայ երաժիշտների հետ։ I immediately had the idea to go to Professor Pogosyan, Moses Pogosyan at UCLA and after Ես մտահղացում ունեցա Լոս Անջելոս համալսարանի պրոֆեսոր Ջութակահար Մովսես Պողոսյանին առաջարկելու մասնակցել իմ համերգին եւ ինձ հետ նվագել Էդգար Մանասի, Ջութակի եւ Դաշնամուրի կոնցերտոն։ Այս երկուսից համար էլ շատ կարեւոր էր։ Էդգար Մանասը, որ ծնվել է Օսմանյան կայսրությունում, ցավոք այնքան հայտնի չէ, որքան որ արժանի է։ Ես շատ եի ուզում նվագել նրա գործերը, քանի որ նա մեծ արժեք է երաժշտական աշխարհում։ Հայրը մշակութային մեծ արժեքներ են ստեղծել Թուրքիայում, սկսած Բալյան եղբայրների ճարտարապետությունից։ Անշուշտ նրանց կառույցները ես չեմ կարող հետս երկրե-երկիր տանելու ցուցադրել, բայց ես որպես դաշնակահարուհի կարող եմ երկրե-երկիր տանել Կոմիտասի գործերը, հայ կոմպոզիտորների գործերը եւ ցույց տալ հայերի թողած երաժշտական մեծ ժառանգությունը Թուրքիայում։ Կոմիտասի երաժշտությունը հիասքանչ չէ։ Նա հավաքագրել է ժողովրդական երգերը ոչ միայն հայերի, այլ նաև թուրքերի եւ քրդերի։ Ես սիրում եմ Կոմիտասի գործերը եւ ամեն տեղ նվագում եմ դրանք։ We need to listen better and try to understand and feel the other's problem. Մենք պետք է լսենք միմյանց, հասկանանք մեր միջև եղած խնդիրները։ Եթե մարդիկ 100 տարի խոսում են այդ մասին, նշանակում է խնդիր կա եւ պետք է լուծում գտնել։ Ինչպես Հրանտ Դինքն էր ասում, պետք է հնարավորություն տալ մարդկանց արտահայտվելու, խոսելու անցյալի մասին, որպեսզի հնարավորություն ունենան ապագային գնալ։ Անշուշտ անցյալը ազդում է ապագայի վրա, բայց մի փակեք դռները մեր առջև, խնդրում եմ։ Այսօր ես ուզում եմ ձայնս լսելի դառնալ եւ թուրք եւ հայ քաղաքական գործիչներին։ Մենք երիտասարդ սերունդը ուզում ենք բարեկամներ լինել։ Իհարկե իմ սերունդը պետք է պատասխանատվություն կրի անցյալի համար, մեր հայրերի գործած ոճերի համար, որպեսի մաքրի ատելությունն իր հանդեպ։ Ինչու ես պետք է ատելի լինեմ աշխարհին։ Ինձ համար այդ շատ ծանր է։ Ես չեմ ուզում, որ ինձ ատեն, ես ուզում եմ, որ ինձ սիրեն։ Why I should be hated in the world? I don't want to be hated. I want to be loved. Կարինե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորքի։